Ամերիկայից Հայաստան տեխնոընկերություն ստեղծելու եւ հայրենիքը զարգացնելու տեսլականով։ CRISP ընկերության համահիմնադիր գործադիր տնօրեն Դավիթ Բաղդասարյանը 3 տարի առաջ որոշեց ընտանիքի հետ վերադառնալ եւ հաստատվել Հայաստանում։ Ես ծնվում եմ Երևանում, 25 տարի ապրել եմ Երևանում, հետո աշխատանքի իրավերով գնացել եմ Ամերիկա, այնտեղ 9 տարի մոտավորապես բնակվել եմ, աշխատել եմ հենց Սիլիկոնյան ողջում։ Որոշումը դժվար էր, քանի որ Ամերիկայում թողնում էին հաջողակ կարիերա, մեծ ֆինանսներ, սակայն գիտակցում էին կատարյալ երջանկության համար ուզում են շրջապատված լինել հայերով եւ հայկական մշակույթով։ Դա գալուց ես գիտեի, որ այն ընկերությունից, որտեղ աշխատում եմ, եկա դուրս գամ, իսկ եթե դուրս գամ, բավականին մեծ գումար ինձ որ կորելու էր, շատ մեծ գումարի մասին էլ խոսքը, բայց այնքան մեծ էր ցանկությունը արդեն, այնքան էր հավուսնացել այդ ծառայությունը, խեղդում էինք, չենք կարող մնանք, այնտենց որոշեցին գալ ու իրականում ամենալավ ոչիններից էր ավել։ Դավիթը տարբեր նպատակներ ուներ, սակայն ճակատագրի բերումով ծանոթացավ ապագա գործընկերոջ հետ եւ միասին որոշեցին հիմնել CRISP ընկերությունը, որը մեծ ճանաչում է վայելում Հայաստանում եւ արտերկրում։ Ընկերությունն ունի գիտահետազոտական լաբորատորիա, որը հավակնում է դառնալ համաշխարհային կենտրոն։ CRISP-ը ուրեմն երբ որ ստեղծվեց, իդեան էր, որ մենք ստեղծենք տեխնոլոգիա, որը աղմուկը համախոսակցության մեջից Okay, օգտագործելով մեխանիկական ուսուցման կամ արհեստական բանականության տեխնոլոգիաներ ու շատ բան չիմանալով այդ ոլորտի մասին կարողացանք այդ տեխնոլոգիան ստեղծել ու մեծ ճանաչում ստացանք աշխարհում, հա տարբեր ոլորտներից։ Ես հորդորում եմ բոլորին չսպասել, այլ ինչ որ օթից ոչ մեկ չի փոխելու, երբեք դա տեղի չունենում էլ օթից, ես մարքեթինգ ինքնուրույն պետք է դա սկսեն անեն ու ինչ որ հետո հպարտանան, որ արել են, դրանից ավելի մեծ զգացում չկա։ Դավիթ Բաղդասարյանը վստահ է, պետք է ապրել այնտեղ, որտեղ ոչ միայն կարելի է մտածել լավ կյանք կառուցելու, այլև մեծ ազդեցիկ գաղափարների եւ դրանց իրականացման մասին։ CRISP-ը ստեղծվել է հենց նման մեծ գաղափարի հիման վրա եւ շարունակում է միջազգային նոր շուկաներ գրավել, աշխարհին ներկայացնելով Հայաստանի տեխնոլոգիական ներուժը։